Ֆրանսիայի Սենատի օտարերկրյա ազդեցության ուսումնասիրման հանձնաժողովը վնասակար արտաքին միջամտության դեմ պայքարը վերտառությամբ զեկույց է ներկայացրել իթիվս այլ հարցերի, անդրադառնալով նաև Բաքվին։ Ըստ զեկույցի, Ադրբեջանը նոր վտանգավոր տար է միջազգային ասպարեզում, որը սպառնում է Ֆրանսիային և վարկաբեկում ժողովրդավարությունը։ Հայաստանին Փարիզի աջակցությունից հետո Ադրբեջանը սկսեց ակտիվ թշնամանք դրսևորել։ Դա արտահայտվում է Ֆրանսիայի ներքին գործերին միջամտելու փորձերով։ Ֆրանսիացի նախարարները նշել են Ֆրանսիայի և Ադրբեջանի հարաբերություններում աննախադեպ ճգնաժամը, ասված է փաստաթղթում։ Զեկույցի համաձայն Ադրբեջանը Ռուսաստանի աջակցությամբ և ոչ պետական կառույցների միջոցով գործողություններ է իրականացնում Ֆրանսիայի դեմ։ Այդ գործողությունները տարածվում են նաև ֆրանսիական անդրծովյան տարածքների վրա, ընդգծվում է փաստաթղթում։ Նշվում է, որ Բաքուն նաև ապատեղեկատվական արշավ է կազմակերպել օլիմպիական խաղերի դեմ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի առաջին տեղակալ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Էդվարդ Ասրյանի գլխավորած պատվիրակությունը Լոնդոնում մասնակցել է ցամաքային պատերազմավարման հարցերին նվիրված ամենամյա համաժողովին։ Համաժողովի շրջանակում գեներալ լեյտենանտ Էդվարդ Ասրյանը հանդիպում է ունեցել Բրիտանական բանակի գլխավոր շտաբի պետ գեներալ Ռոլանդ Ուոքերի հետ։ Քննարկվել են երկու պետությունների միջև պաշտպանության ոլորտում առկա գործակցության շրջանակը և դրա հետագա զարգացման ու ընդլայնման հնարավորությունները։ Մարգարեի անցակետը պատրաստ է սպասարկելու երրորդ երկրների քաղաքացիներին ու դիվանագիտական անձնագիր ունեցող անձանց, բայց անցակետի սպասարկումը սկսելու համար քաղաքական որոշում պետք է լինի, հայտարարել է պետնախագահ Ռուստամ Բադասյանը։ Հայաստանը արդեն վերակառուցել է հայ-թուրքական սահմանի Մարգարեի անցակետը, ծախսելով շուրջ 1 միլիարդ դրամ։ Հիշեցնենք, 2022-ի հուլիսին Վիեննայում Հայաստանի և Թուրքիայի հատուկ բանագնացների 4-րդ հանդիպման ժամանակ կողմերը պայմանավորվել էին բացել ցամաքային սահմանը ամենասեղմ ժամկետներում։ Գետը այսպես թե այնպես պետք է կառուցվեր, կառուցվել է, որովհետև եղել է նախնական պայմանավորվածություն, դրա շրջանակներում մենք աշխատել ենք գետը պատրաստի վիճակի ենք բերել, հիմա երբ որ քաղաքական որոշումը կլինի, պատրաստ կլինենք սպասարկելու։ Ուներ չունեք ներողություն, իրենց կողմից աշխատանքներ արվում են թե ոչ։ Ոչ, մտահոգություն չունեմ, միգուցե իրենց գետը օրինակ կարիք չունի լրացուցիչ աշխատանքների կամ ունի, չեմ կարողացել։ Կառավարությունը օգոստոսի 1-ին նիստում Հայաստանի Հանրապետության կամ օտարերկրյա պետության հիմնական կրթության հիմքի վրա առանց ընդհատման միջին մասնագիտական կրթական ծրագրերով սովորող Հայաստանի Հանրապետության մի շարք քաղաքացիների շարքային կազմի պարտադիր զինծառայության 2024-ի ամառային զորակոչից տարկետում տալու մասին որոշում է կայացրել։ Խոսքը այն սովորողների մասին է, որոնք չեն ավարտել ուսումնառությունը, և այս որոշման արդյունքում նրանց հնարավորություն կտրվի ավարտել ուսումնառությունը։ Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման մեջ նշված քաղաքացիները ուսումնառությունը ավարտելու են մինչև 2025 թվականի հունիսի 30-ը։ Հայաստանում նոր ատոմային էներգաբլոկի կառուցման ծրագրի կառավարման նպատակով կստեղծվի ատոմային նոր էներգաբլոկի կառուցում ընկերությունը։ Մինչև 2040 թվականը նախատեսված է ՀԱԵԿ-ի երկրորդ էներգաբլոկի շահագործման ժամկետի ավարտից հետո գործող կայանի հարթակում փոխարինող հզորության էներգաբլոկի կառուցում։ Տնտեսական նպատակահարմարության դեպքում դիտարկում է նաև փոքր մոդուլյար ռեակտորների կառուցում։ Ստեղծվող կազմակերպությունը պետք է համեմատական ուսումնասիրություն անցկացնի բոլոր առաջարկվող տեխնոլոգիաների և տեխնիկա-տնտեսական հիմնավորումների միջև, որի հիման վրա կներկայացնի տեխնոլոգիայի ընտրության վերաբերյալ իր մասնագիտական առաջարկը։ Կառավարության որոշումից հետո այս կազմակերպությունը պետք է դառնա այն կառույցը, որը իրականացնի ամբողջ շինարարության պրոցեսը, որպես իրականացնող պատվիրատու և հսկող մարմին, որից հետո էլ հենց այս կազմակերպությունը կհանդիսանա նոր ատոմային էներգաբլոկի նաև շահագործող։ Այսինքն ամբողջ պրոցեսը, որպիսի և կառավարությանը եզրակացություն ու խորհուրդ տան, կառավարության որոշումից հետո ամբողջ պրոցեսը տեխնոլոգիական ընտրության և կայանի կառուցման նախապատրաստական փուլում կազմակերպությանը մոտավոր գնահատմամբ անդրաժեշտ կլինի 800 միլիոն դրամ տարեկան բյուջե։ Անդրաժեշտ կլինի տարբեր ոլորտների բարձր որակավորում ունեցող 50-ից 60 մասնագետներով համալրված անձնակազմ։ Ակնկալվում է, որ տվյալ կազմակերպության ստեղծումից և համապատասխան անձնակազմի համալրումից հետո 1.5-2 տարվա ընթացքում այն կկարողանա կառավարությանը տալ հիմնավորված առաջարկ տեխնոլոգիայի ընտրության վերաբերյալ։ Նոր ստեղծվող կազմակերպության բյուջեն ըստ նախնական գնահատականի 2024 թվականի համար կկազմի 200 միլիոն դրամ։ Ֆինանսավորումը կիրականացվի պետական բյուջեի միջոցներով, այս փակ բաժնետիրական ընկերությունը կլինի մեր նախարարության
համակարգման ներքո։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը հայտնել էր, որ ամերիկյան ընկերություններից մեկը Հայաստանում տեխնիկատնտեսական հետազոտություն է իրականացնում փոքր մոդուլային ատոմակայինի կառուցման նպատակահարմարության վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հայտարարել էր, որ նոր ատոմակայինի կառուցման հետ կապված ԱՄՆ-ի հետ մտել են առարկայական փուլ և որ ԱՄՆ-ի հետ քննարկվում է իրավապայմանագրային դաշտը կարգավորելու հարցը։ Տարածքային ենթակառուցվածքների նախարարությունն էլ հայտնել է, որ նոր էներգաբլոկ կառուցելու առումով Հայաստանը բանակցում է նաև Ռուսաստանի Դաշնության, Կորեայի, Չինաստանի, Ֆրանսիայի հետ։ Մինչև 2036 թվականը նախատեսվում է գնահատել գործող ռեակտորի մետաղի հատկությունների փոփոխությունները։ Այդ նպատակով Ռոսատոմ Սերվիզը դիտարկվող նմուշներ է տեղադրել ռեակտորի կորպուսում, որոնցից ստացված տվյալները 2025 թվականից սկսած յուրաքանչյուր տարի կենթարկվեն լաբորատոր փորձակնության։ Կառավարությունը օգոստոսի 1-ից մինչև տարեվերջ 50% չափով կերաշխավորի խաղող մթերողների վերցրած նոր վարկերը։ Էկոնոմիկայի նախարարը հայտնել է, որ գյուղացիներից, ֆերմերներից շատերը չեն կարողանում նոր վարկերներ գրավել, քանի որ ունեն վարկային ծանրաբեռնվածություն։ Մենք պատկերացնենք, տնտեսվարողը ուզում է 2 միլիարդ դրամ վարկ ներգրավել, որը որպիսի ինքը իրականացնի պտուղ բանջարեղենի կամ խաղողի մթերում, բայց ինքը ունի 1 միլիարդ դրամի գրավ։ Մյուս 1 միլիարդ դրամի գրավը պետությունը տալիս է երաշխիք, որպիսի ինքը վերցնի։ Ընթացիկ տարվա խաղողի մթերումների գործընթացի ապահովման նպատակով կանխատեսվող բյուջետային երաշխիքի չափը գնահատվում է մինչև 6 միլիարդ դրամ։ Հիմք են ընդունվել խաղողի մթերումների համար կնքված պայմանագրերի արժեքները։ Այս սուբսիդավորումը մթերող կազմակերպություններին կատարվում է այն դեպքում եւ այն չափով, երբ նրանք գյուղացիական տնտեսությունից այս վարկային միջոցներով ձեռք են բերել տվյալ տարվա գյուղատնտեսական արտադրանք առավելապես խաղողը։ Խոշոր եղջերավոր կենդանիների սպանդանոցային մորթ անող և ավելացված արժեքի հարկով վճարող տնտեսվարողները կօգտվեն պետության 75% աջակցությունից։ Էկոնոմիկայի նախարարի դիտարկմամբ այս բնագավառում շրջանառության հարկ և ԱՀ վճարողները գործում են անհավասար մրցակցային պայմաններում, իսկ ոչ պատշաճ վարչարարության հետևանքով շրջանառության հարկ վճարողները ԱՀ-ից խուսափելու համար չեն փաստաթղթավորում իրենց իրական շրջանառությունը։ Նախագծով առաջարկում ենք մինչև 2027 թվականի դեկտեմբերի 30-ը ԱՀ վճարվող համարող խոշոր եղջերավոր կենդանիների սպանդանոցային մորթ իրականացնող տնտեսվարողներին նախագծով սահմանված ընթացակարգի համաձայն տրամադրել հաշվետու ժամանակաշրջանում սպանդանոցային գործունեության արդյունքում խոշոր եղջերավոր կենդանիների սպանդից ստացված մսակեքի իրացման ԱՀ-ով հարկման օբյեկտ համարվող գործակների համար հարկման բազայի նկատմամբ հաշվարկված ԱՀ-ի գումարների և խոշոր եղջերավոր կենդանիների ձեռքբերման ԱՀ-ի հաշվանցվող պակասեցվող գումարների դրական տարբերության 75% չափով պայմանական ենթադրենք, որ 1 կիլոգրամ մսի արժեքը եղել է 2000 դրամ, նրա նկատմամբ հաշվարկվել է 400 դրամ ավելացված արժեքի հարկ, և այս որոշմամբ կառավարությունն ասում է, որ այդ սպանդանոցային տնտեսությունների վճարած յուրաքանչյուր 400 դրամ ավելացված արժեքի հարկից 300 դրամը պետական բյուջեից կվերադարձվի այդ սպանդանոցային տնտեսությունային։ Այս կերպ ըստ փոխվարչապետի կհավասարեցվի շրջանառության հարկ և ավելացված արժեքի հարկ վճարողների միջև հարկման բեռի տարբերությունը։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը լրագրողների հետ զրույցի ընթացքում անդրադառնալով աղի կիրառում նարկելող նախագծին նշեց. «Շատ ուրախ եմ, որ այդ նախագիծը մեծ արձագանք ստացավ, անգամ չընդունված, աշխատեց և որոշակի մարդկանց մոտ արձանագրում եղավ, թե իրենք ինչքան աղ են օգտագործում իրենց ռացիոնի մեջ. Մենք շարունակաբար աշխատելու ենք մեր վարքագծային փոփոխության ուղղությամբ. Մենք բոլոր քայլերին դիմում ենք և մեր քաղաքացիների առողջությունը պահպանում»,» հավելել է առողջապահության նախարարը։ Վրաստանում սկսել է գործել արտասահմանից ֆինանսավորվող ոչ կառավարական կազմակերպությունների և զանգվածային լրատվամիջոցների հատուկ գրանցամատյանը, որը ստեղծվել է օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրենքի հիման վրա։ Ինչպես ավելի վաղ հայտնել է Վրաստանի արտարադատության նախարար Ռատի Բրեգածեն, գերատեսչությունը ստեղծել է տեխնիկական բազա կազմակերպությունների գրանցման համար, և նրանք արդեն օգոստոսի 1-ից կարող են դիմումներ ներկայացնել։ Մինչև 2025 թվականի հունվարի 1-ը ոչ կառավարական կազմակերպությունները և ԶԼՄ-ները, որոնց ֆինանսավորման 20%-ից ավելին ստացվում է արտերկրից, պետք է ներկայացնեն հայտարարագրեր 2023 թվականի եկամուտների մասին։
The Times-ի տեղեկացմամբ Ուկրաինան Նիդերլանդներից առաջին 6 F-16 կործանիչն է ստացել։ Պարբերականի տեղեկացմամբ առաջիկայում Կիևը F-16 կործանիչներ է ստանալու նաև Դանիայից։ Առաջին F-16-ների Ուկրաինա ժամանման մասին ավելի վաղ գրել էր Bloomberg-ը։ Telegraph-ի տեղեկություններով դրանք արդեն կատարել են մարտական առաջադրանքներ եւ օգտագործվել հակաօդային պաշտպանության համար։ 2024-ի ընթացքում Կիևը ստանալու է մոտ 25 նաթիռ, այդ թվում Բելգիայից եւ Նորվեգիայից։ Ընդհանուր առմամբ այս 4 երկրներ Ուկրաինային մոտ 80 կործանիչ են խոստացել։ Երևանում այս տարի կփոխարինվի 500 վերելակ, գործընթացն իրականացվում է 2 փուլով։ Հասցեներն ընտրվել են հաշվի առնելով վերելակների մաշվածությունը։ Քաղաքի բազմաբնակարան շենքերի վերելակների մեծ մասն ավելի քան 4 տասնամյակ սպասարկում է բնակիչներին։ Այս պահին միանգամից 97 հասցեներում սկսվել է փոխարինումը։ Տեղադրվում է 400 բելարուսական և 100 ռուսաստանյան արտադրության սարքավորումներ։ Շահագործման ժամկետը մոտ 25 տարի է, ասել է Երևանի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության վարչության պետ Կամո Բադանյանը։ Օգոստոսի 4-ին երկաթուղայինների օրվա առիթով Հայաստանի Հանրապետությունում ներհանրապետական ուղությունների գնացքները քաղաքացիներին կսպասարկեն անվճար, բացառությամբ Երևան-Գյումրի, Երևան-Արագ-Ընթաց գնացքի։ Անվճարը երթևեկեն Երևան-Գյումրի, Երևան-Արաքս, Երևան-Երասխ, Երևան-Շորժա և հակառակ ուղություններով գնացքները։ Երևանում մոթի յախտոտվածության վրա ազդում են մի քանի գործոններ՝ հանքարդյունաբերություն, տրանսպորտ, շինարարություն։ Երևանում բացի բուրըն շինարարությունից այս պահին շահագործվում է 15 հանք, բոլորը բաց եղանակով։ Դա բերում է օդի ախտոտվածության ավելացման, բայց ամենամեծ գործոնը ախտոտվածության իհարկե դա շինարարություններն են վերջին տարիներին, քանի որ մեծ թափով իրականացվում են շինարարություններ եւ ամենամեծ աղբյուրը մեր գնահատմամբ հենց կարգուցապատումն է։ Մասնագետները փաստում են, որ Երևանում օդի ախտոտվածության մակարդակը շատ բարձր է։ Քաղաքապետարանի սահմանած նոր կարգով կառուցապատողները պարտավորվեցին 4-ից 5-րդ կարգի ռիսկայնության գոտիներում տեղադրել օդի որակի մոնիտորինգային սարքեր։ 2022-ին Երևանում տեղադրվել է 5 ավտոմատ չափիչ սարք։ Սա բացի փոշուց չափում է նաև տրանսպորտային ախտոտիչները։ Քիչ տեղումների դեպքում օդի ախտոտվածության ցուցանիշներն ավելի բարձր են եւ գերազանցում են սահմանային թույլատրելի նորմերը։ Օրինակ Սուրմալիի պայթյունը, որ եղավ, այդ մոտակա տարածքում մենք ունենք տեղադրված օդի սարքեր, մի քանի օր այդ սարքերը բարձր ախտոտվածություն են ցույց տալիս, ինչպես նաև Նուբարաշենում աղբավայրի հերթի ժամանակ մի քանի օր բարձր ցուցանիշներ են ցույց տալիս։ Քաղաքապետարանի Կայքեջում օդի ախտոտվածության բաժնում տեղադրված են չափիչ սարքերի արձանագրած ցուցանիշները, դեղին գույնի դեպքում վարչարարություն է կիրառվում։ Տուգանքի չափը կազմում է 70-ից 100 հազար դրամ, խախտումների առումով 534 արձանագրություն է կազմվել։ Արմավիր քաղաքի հանրապետության 1 շենքի բակը վաղուց կորցրել է իր նշանակությունը՝ դարձել մեքենաների կայանատեղի, շինարարական աղբի, ջրափոսերի, ինչպես նաև վտանգավոր տարածք երեխաների համար։ 2-3 հատ բանկ կաստի, բայց չի կարելի։ Հələ մեքենաները մեկ օր դրած, օրինակ ես յուղերի ավտոբուսներն են արդեն դարձան քաշեսկի շասը, գալիս է բայց ստից այդ բաց այդ մեքենաները 2 անգամ էլ ես ֆուրը նկատի, ֆուրերն էլ գալիս է։ Էսի շենքը այդ թե շասը չեմ հասկանում։ Ավտոբուսները ընդդեմից գալիս են, սենց են գնում, առաջ մի ավտոբուս է դերին, հիմի կարմիրի լավելա, թե այդպես։ Մի քանի օր առաջ դիտավորյալ հարևանից հետ նստել եմ, հաշվարկել եմ 5, մինչև ժամի 3-ը, ժամի 9:30-ից 53 հատ մեքենայա մտել։ Մտնում են, կանգնում են մեքենաները ստեղ, գնում են բանկ, իրանց գործերն անում են։ Այդ մարդիկ ժամերով հերթ են կանգնում։ Այս ավտոտնակների հետևն է պետք հարանադարել։ Իրանց կարիքները հոգում են, թողում գնում են, չեն կարող պատուհան բացել։ 51 տարվա շենքի բակը անմխիթար վիճակում է հայտնվել, հատկապես վերջին տարիներին։ Բարեկարգման աշխատանքների փոխարեն այստեղ ավելացել են կեղտն ու փոշին։ Ստեղ ժողովուրդը մեղք են էլի, ամբողջ ժամը փոշին ու կեղտը։ Ես արտաթորակ եմ ոտնեմ առնում, իրանք էլ փոշին։ Մենք պետությունից ոչ մի բան չենք տեսել, ոչ մի բան։ Էս էլ ենք մենք տնկել, մենք արել, այն էլ տվին, այս մալինաներ էինք, ոչ բան էինք տնկել, սենց չափարի նման դուր էինք դրել, նստում էին երեխեքը, այդ էլ սևակը եկավ, քանդեց, ասեց իմ տարածքը նա, հույրանոցի տարածքը նա, դա մեր տարածքը որն է։ Երևանից Արմավիր տեղափոխված այս երեխաները կարոտով են հիշում ճոճանակներով եւ տարբեր խաղերի հնարավորությամբ մեծ եւ ընդարձակ բակը, իսկ այստեղ նրանք գնդակով խաղալու տեղ չունեն։ Վերեցին այս ավտոտնակը, դրեցին։ Վերջ, ամեն ինչ լուծվեց։
Իսկ եթե վաղը մի հատ հրդեհ մի բան լինի, հին էս մուտքին, այդ մեքենան հրշեջ մեքենայա, այ մի մեքենան ասենք, որ պետք է գան, ին մեկ մեկ օգնություն ցույց տա, խնդրեմ, ասեք, որտեղ պիտի կանգնի այդ մեքենան, որպեսզի այն կողմը օգնություն ցույց տա։ Կանգնում են մեքենաները ստեղ, գնում են բանկ, իրանց գործերն անում են, այդ մարդիկ ժամերով հերթ են կանգնում, այս ավտոտնակների հետևն է պետք արանա դարեն, իրանց կարիքները հոգում են։ Այս տանիքը, նայեք, այս տանիքը ոնց հակապել պատուհանին, որը խստի վարքելվում է։ Տիկինգանը շենքի բոլոր բնակիչների անունից է բարձրաձայնում բակի խնդիրները։ Ստորագրություններով դիմումն էլ Արմավիր համայնքի ղեկավարին է ներկայացրել։ Լռելով հարց չի լուծվի, համոզված է Հանրապետության 1-ի հին բնակչուհին։ 73 թվից մինչև հիմա բացի շենքի ուժեղացումը մենք ոչինչ չենք տեսել, բաց արձակ։ Այս շենքը մեկ 40 տարի առաջ մատնացույցին անել շենքի համար։ Որտեղ ամեն ինչ տեղին է, բայց հիմա դեռ ոչ մեկի չի հետաքրքրվում։ Կպեն քաղաքում ֆոնտաններ, մանտաններ սարքեն, բայց չեմ մտածում քաղաքի կենտրոն այս վիճակը։ Երբ եւ ինչպես կլուծվեն Արմավիր քաղաքի բակերի խնդիրները դժվար է ասել։ Համենայն դեպս այս շենքի բնակիչները պատրաստ են իրենց մասնակցությունը ունենալ բակի բարեկարգման հարցում։ Իսկ մինչ այդ անհրաժեշտ է կանոնակարգել բակի մուտքի եւ ելքի հետ կապված խնդիրները։ Օգոստոսի 1-ին Պայթյուն հետոփլուզում է տեղի ունեցել Շիրակի մարզի Ոսկեհաստ գյուղի առաջին փողոցի տներից մեկում։ Դեպքի վայրժամնա Շիրակի մարզային փրկարարական վարչության Գյումրու թիվ 48-48-ի 1 հրշեջ փրկարարական ջոկատների փրկարարները, ինչպես նաև մարզային փրկարարական վարչության օպերատիվ խումբը փլատակների տակից դուրս են բերել երեխայի մարմին։ Գյումրի բժշկական կենտրոնի շտապօգնության բժիշկների հերթապահում արձանագրել են նրա մահը։ Երկու հոգի էլ տեղափոխվել են բժշկական կենտրոն, նրանց առողջական վիճակը միջին ծանրության է։ Ժամանել են նաև ոստիկանության պարեկային ծառայության Շիրակի մարզի գումարտակի առաջին վաշտի 3-րդ դասակի պարեկները։ Տունն ամբողջությամբ վերածվել է փլատակի, վնասվել է նաև տամբակում կայանված Volkswagen-ը։ Նախնական տվյալներով Պայթյունը տեղի ունեցել հեղուկ գազի բալոնից արտահոսքի պատճառով, երբ տան բնակիչը փորձել է գազ օջախը միացնել։ Նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հուլիսի 31-ին Chevrolet-ն Երևան-Սևան ճանապարհին դեռևս անհայտ հանգամանքներում դուրս է եկել երթևեկելի գոտուց բախվել երկաթե արգելապատնեշներին, կոտրել դրանք ու շրջվելով հայտնվել երթևեկելի գոտում։ 5 հոգի տեղափոխվել են մի մասը Աբովյանի, մի մասն էլ Երևանի տարբեր հիվանդանոցներ։ Վիրավորներին առաջին օգնության են հասել քաղաքացիները օպերատիվորեն ժամանած Աբովյան բժշկական կենտրոնի շտապօգնության բժիշկների հերթապահ խմբերը։ Ժամանել են նաև ոստիկանության պարեկային ծառայության Կոտայքի մարզի գումարտակի 2-րդ վաշտի առաջին դասակի պարեկները։ Վիրավորների ընկերները, ովքեր դեպքի վայրում մեին հայտնել են, որ վարորդն ու ուղևորները Ռուսաստանից էին ժամանել Հայաստան։ Շտաբօգնության բժիշկերը վիրավորներին մինչև հիվանդանոց տեղափոխելը տեղում առաջին բուժողությունն է ցուցաբերել։ Հուլիսի 29-ին Վանաձոր Ալավերդի ճանապարհին բախվել են 87-ամյա Արտուշի ՎԱԶ 2106-ը եւ 60-ամյա Կորյունի Մերսեդես ML-ը։ 06-ի վարորդն ու նրա 63-ամյա ուղևորը մարմնական վնասվածներով տեղափոխվել են Վանաձոր բժշկական կենտրոն։ Ժամանել են Փրկարարության Լոռու մարզային փրկարարական վարչության հրշեջ փրկարարական ջոկատի փրկարարները, ոստիկանության Պարեկային ծառայության Լոռու մարզի գումարտակի առաջին վաշտի 5-րդ դասակի պարեկները։ Եվ Մայրաքաղաքում Դավիթբեկի Պողոտայում 8 մեքենաների մասնակցությամբ հուլիսի 22-ին տեղի ունեցած ողբերգական վթարից ողջ մնացած երկու վիրավորներից մեկը գիտակցության չգալով մահացել է։ Նա Արմավիրի մարզի 48-ամյա բնակիչ Կարեն Բաղդասարյանն էր։ Հիշեցնենք, որ այդ օրը Դավիթբեկի Պողոտայում բախվել էին Արտաշես Չագլասյանի Զիլը, Տիգրան Ասլանյանի Զիլը, Գագիկ Խաչատրյանի Նիսանը, Արարատ Պետրոսյանի BMW-ն, Ժիրայր Ազիզյանի Մերսեդեսը, Ղազար Գրիգորյանի Օփելը, Կարիկ Սարգսյանի Toyota-ն ու անհայտ անձի կողմից վարած Volkswagen-ը։ Ընդհանուր արմամբ այդ վթարից զոհերի թիվը դարձավ 3։